Ողջույն հարգելի հանդիսատես, կարծում եմ այս օրերին բոլորը լարված հետևում են ռուսական, ուկրաինական եւ ամերիկյան կողմերի բանակցություններին կամ բանակցությունների փորձերին ավելի հստակ կարելի ասել եւ դա թերևս այսօր ամենամեծ խնդիրն է, բոլորը փորձում են կռահել պատերազմը կծավալվի, թե այնուամենայնիվ հնարավոր կլինի կանգնեցնել այն եւ ես էլ այդ թեմայով մի տեսանյութ էի պատրաստում Եվրամիության ռազմական պլանների մասին Սակայն հավացանցում հայտնվեց մի ավելի հետաքրքիր տեսանյութ, ոչ թե ավելի հետաքրքիր տեսանյութ, ավելի շատ տեղեկություններ պարունակող տեսանյութ եւ ավելի ռացիոնալ եւ խելամիտ մտքերով տեսանյութ, որը հայտնի լրագրող Թաքր Քալսոնի հարցազրույցն է գնդապետ ամերիկյան բանակի գնդապետ Դուգլաս Մակգրեգորի հետ։ Մակգրեգորը շատ հայտնի դեմք է, հավանաբար շատերն են գիտեք։ Բնականաբար mainstream լրատվամիջոցները շարունակ վարկաբեկում են նրան, քանի որ Թրամփն է նրան շատ բարձր գնահատում, նա հաճախ է հանդես գալիս Fox News հեռուստաընկերության մեկնաբանություններում հաճախ մեկնաբանություններ է տալիս նաև պատերազմի մասին եւ ոչ այնպիսի մեկնաբանություններ, ինչպիսին mainstream մեդիան կցանկանար լսել Եվ բնականաբար գիտենք այս օրերում պացիֆիզմը այլևս մոդայիկ չէ եւ ցանկացած ով խոսում է խաղաղության մասին, պատերազմը դադարեցնելու մասին, ավտոմատ կերպով արդեն վատ լույսի ներքո է դիտվում, որպես ռուսական լրտես եւ այլն այդ հիմարությունները։ Մի խոսքով մոռանանք այդ ամենը, Մակգրեգորը շատ մեծ փորձով, շատ ռացիոնալ անձնավորություն է, ինչպես արդեն նշեցի, ռացիոնալ մտքերով Եվ միշտ շատ հետաքրքիր տեղեկություններ ունի, ես ավելի քան 3 տարի արդեն հետևում եմ նրան, հաճիկով դիտում եմ նրա հարցազրույցները եւ նաեւ հասկացա հենց նրա հարցազրույցները դիտելու արդյունքում հասկացա, որ եթե պատերազմին հետևել, ուրեմն ավելի լավ հետևել ռազմական մասնագետների, ռազմական էքսպերտների միջոցով, այսինքն լսել թե նրանք ինչ են ասում, այլ ոչ թե հետևել պետական ռոպագանդիստներին կամ լրագրողներին, որոնք ռազմական ոլորտից ոչինչ չեն հասկանում։ Ինչևէ, անցնենք առաջ։ Ես փորձեցի հնարավորինս հակիրճ թարգմանել ուղղակի նրան շատ կարևոր կետերը, այնքան էլ հակիրճ չստացվեց։ Համենայն դեպս ես կթողնեմ իհարկե հարցազրույցի լինքը իմ տեսանյութի նկարագրության մեջ եւ դուք կարող եք ինքներդ, եթե անգլերեն գիտեք, կարող եք ինքներդ դիտել կամ գուցե ռուսերեն սուբտիտրերով հնարավոր լինի իմաստը հասկանալ։ Սուբտիտրերը չեմ դիտել, չեմ կարող ասել, բայց անգլերենը բավականին հասկանալի, հստակ գեղեցիկ անգլերեն է եւ եթե մի քիչ էլ անգլերեն գիտեք, հնարավոր է որ հասկանաք։ Խորհուրդ եմ տալիս բոլորիդ դիտել։ Հարցազրույցը նկարահանվել է 3 հավանաբար Մոսկվայի վրա ուկրաինական դրոնների հարձակումից հետո, այսինքն բավականին թարմ տեղեկություններ կան արդեն իսկ։ Եվ այսպես, իհարկե ի սկզբանե Ամենասկզբից Թաքերը հարցնում էր ինչ կարծիքի եք, ինչ են մտածում հիմա ռուսները, ինչ կարգավիճակ է նրանց մոտ եւ պարոն Մակգրեգորը նշում է, որ կարծում է, թե որ ռուսները հիասթափված են ամերիկացիներից, որովհետեւ չեն հասկանում, որ եթե Տրամպը ցանկանում է կանգնեցնել պատերազմը, ինչու չի դադարեցնում ամեն տեսակի օգնությունը Կիևյան ռեժիմին Եվ սա բնականաբար հետաքրքիր տեսակետը հնարավոր է, որ այդ ամենը այդքան էլ հեշտ չէ անել, կարելի է եզրակացնել, սակայն նա հետո նշում է SPU-ի աշխատակիցների, SPU-ն ուկրաինական գաղտնի ոստիկանությունն է, աշխատակիցների մասին, ոչ օֆիցիալ աշխատակիցների բնականաբար, որոնցից 100 հազարավորները ԱՄՆ-ում են, 100 հազարավորները ամբողջ աշխարհում են, բայց ԱՄՆ-ում էլ մեծ թվով եւ սպառնում են բոլորին բնականաբար ով քննադատել է կամ քննադատում է Ուկրաինային անցյալ շաբաթ սպանվեց Star Wars podcast-ի մոդերատորներից մեկը, որը եւս բավականին քննադատորեն էր հանդես գալիս ընդհանրապես պատերազմի վերաբերյալ եւ Ուկրաինայի հատկապես
Եվ գնդապետ Մակգրեգորը այս ֆոնին նշում է, որ վախենում է նախագահի Թրամփի համար, որովհետև այս մարդիկ որևէ սահմանափակումներ չունեն եւ ունակ են ամեն ինչի, եւ նրանք հասկանում են, որ պարտվել են պատերազմը եւ այս ամենը պարզապես վրեժխնդրություն է կամ ցույց տալու, որ իրենք ինչ-որ ուժ ունեն, իշխանություն ունեն, եւ հենց այդ պատճառով էլ կարծում է գնդապետ Մակգրեգորը այդքան էլ հեշտ չէ Թրամփի համար միանգամից որևէ կտրուկ որոշում կայացնելը։ Ճիշտ է դա թե ոչ մենք չգիտենք, համենայն դեպս տրամաբանական է։ Ինչ վերաբերվում է ռազմաճակատում տեղի ունեցող իրադարձություններին, իրավիճակին այնտեղ, պարոն Մակգրեգորը նշում է, որ ռուսական ուժերն այժմ կենտրոնացած են հիմնականում Ուկրաինայի հյուսիս-արևմուտքում եւ հարավ-արևմուտքում, եւ ըստ էության կարող են առաջ շարժվել դեպի Խերսոն, կարող են նույնիսկ գրավել Օդեսան, հնարավորությունը կա այս պահին, ուժեր բավականաչափ ուժեր ունեն, եւ նշում ենք նույնիսկ կարող են ուղիղ Կիև ներխուժել, բայց խնդիրը դա չէ, խնդիրը այն է, որ նրանք առաջին հերթին պիտի մտածեն, որքան հեռուն են ուզում գնալ, որպեսզի երաշխավորեն իրենց անվտանգությունը։ Գնդապետը նշում է, որ նրանք երբեք էլ միտք չունեին հեռուն գնալու, նրանց մտադրությունը դա չէր, սակայն ժամանակի ընթացքում հատկապես եվրոպական կողմից դա արդեն ես եմ հավելում, նրանց մղեցին ավելի շատ առաջ գնալուն եւ ավելի շատ հողեր գրավելուն, որպեսզի իրենց անվտանգության երաշխիք ունենան իրենց համար։ Այս վերջին գործողություններն էլ դրոնների արձակումը Մոսկվայի վրա, ինչպես նշեցի, հավանաբար համոզում է ռուսներին ուղիղ Կիև ներխուժել եւ արմատախիլ այնել Զելենսկու կառավարությանը, հետո վերցնել Օդեսան եւ Ուկրաինան փակ երկիր դարձնել առանց ծովային ելքի, նշում է գնդապետը։ Եվ վստահություն է հայտնում, որ որոշ ռուսներ հենց այդպես էլ մտածում են, սակայն հետո հավելում է, որ կան նաեւ ռուսներ, որոնք մտածում են գրողի ծոցի այս ամենը, գրողի ծոց թող կորչի այս ամենը, մենք կարող ենք Ուկրաինան վերացնել, որովհետև այն մշտական քաղցկեղ է եւ մնալու է այսպես, որովհետև արևմուտքը շարունակ օգտագործելու է Ուկրաինան եւ ուկրաինացիներին ռուսների դեմ եւ անդադ փորձելու է դրթել նրանց ռուսների դեմ, այսպես ասած, եւ այնպես որ եկեք առաջ գնանք մինչև լեհակա եւ ռումինական սահման, մինչև Մոլդովա եւ վերջ տանք այս ամենին մեկ ընդմիշտ։ Եվ գնդապետը նշում է, որ այս ամենի կենտրոնում նախագահ Վլադիմիր Պուտինն է, որը շատ խորամետ անձնավորություն է եւ այնպիսի մարդ իմպուլսիվորեն է գործում եւ ամեն ինչ շատ հաշվարկված է անում, ինչը մենք տեսնում ենք իհարկե։ Այնպես որ նա պետք է նստի եւ մտածի, նշում է Մակգրեգորը։ Թրամփն ուզում է ավարտել այս պատերազմը, ես եւս, սա արդեն մեջբերում եմ գնդապետ Մակգրեգորից, Թրամփն ուզում է ավարտել պատերազմը, ես եւս, ուրեմն ինչպես հասկացնել տալ Թրամփին, որ օգնի մեզ միասին աշխատելու եւ միասին վերջ տալու Զելենսկուն եւ նրան շրջապատող MI6-ի եւ CIA սատարողների խմբին, այսինքն ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի գաղտնի ծառայություններին, որոնք Զելենսկու հետևում են։ Բայց մյուս կողմից նա լսում է ժողովրդին եւ ժողովուրդը նրան հասկացնում է, ասում է, որ մի հավատա ամերիկացիներին, մի վստահիր նրանց եւ մեզ կախվածության մեջ մի գցի նրանցից, ավելի լավ է կտրել անցնել Դնեպրը, անցնել մյուս կողմը եւ վերջ տալ անմիջապես այս ամենին։ Եվ նա նշում է նաեւ, որ սա ստրատեգիական եւ շատ կարեւոր պատմական պահ է Եվրոպայի պատմության մեջ, քանի որ Ռուսաստանը ղեկավարում է իշխանություն ունեցող մի մարդ, ով կարող է այն ամեն ինչ ուզում է ըստ էության, բայց սա նաև այն տեսակի ռուս է, որը չի ուզում արևմուտք արշավել, արևմուտքի վրա ինչ-որ ներխուժում, արևմուտքի ուղղությամբ ներխուժում անել, որը իմաստ չունի բնականաբար։ Խոսելով եվրոպացիների արձագանքից եւ մարտական տրամադրություններից Եվրոպայում, գնդապետ Մակգրեգորը նշում է, որ Լեհաստանի բնակչության 86% ըստ վերջին հարցումների դեմ են Ռուսաստանի դեմ պատերազմելուն եւ նույնիսկ վարչապետ Տասկն է վերջերս նշել, որ նրանք չեն պատրաստում զորք ուղարկել Արևմտյան Ուկրաինա։ Բրիտանացիների բանակը նույն քանակն ունի, ինչ 200 տարի առաջ, նշում է նա եւ մեջբերում Բիսմարկի հայտնի պատասխանը բրիտանացի լրագրողին, երբ բրիտանցի լրագրողը Բիսմարկին հարցնում է
ինչ կանեք, եթե բրիտանական բանակը հայտնվի Գերմանիայի հյուսիսային ափերին, ծովափին, Բիսմարկը պատասխանում է ես նրանց բանտարկել կտամ եւ բրիտանացիները ըստ էության վիրավորվել են այս պատասխանից, բայց դա ճշմարտությանը շատ մոտ էր, որովհետեւ բրիտանական բանակի քանակը շատ զինված ուժերի քանակը շատ փոքր է եղել եւ գնդապետ Մակգրեգորը նշում է, որ այժմ գրեթե նույն քանակությունն ունի։ Նա նաև նշում է, որ կապի մեջ էր ֆրանսիացի գործընկերների հետ, ռազմական գործիչների, որոնք եւս ասում են, որ абսուրդ է զինված ուժեր Ուկրաինա ուղարկելու գաղափարը։ Նա նշեց մի հետաքրքիր բան, մի հետաքրքիր տեսակետ, ասում է Թրամփի ինստինկտները ճիշտ են, լավ կլինի, որ նա հետևի իր մտքերին եւ դադարի լսել իր կողքի մարդկանց։ Հետաքրքիր ովքեր են այդ մարդիկ, ում արժե դադարել լսել, նա չնշեց իր խոսքում։ Կարելի է եզրակացնել, որ Թրամփի կաբինետի որոշ անձինք այլ կերպ են տեսնում իրավիճակը, քան նախագահ Թրամփը։ Ինձ հետաքրքիր կլիներ իմանալ ովքեր են այս մարդիկ, սակայն գնդապետը չնշեց դրա մասին։ Գնդապետ Մակգրեգորը վստահություն է հայտնում, որ ցանկացած պատերազմ, որը կներառի ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի ներկա իրավիճակում, կավարտվի նրանով, որ ԱՄՆ-ը պարզապես մի շարք նոր թշնամիներ կունենա, օրինակ ինչպես BRICS-ի անդամներն են Չինաստան, Իրանը եւ այլն։ Եվ նա նաև նշում է, որ շատ կարևոր մի փաստ, որ ամերիկյան ռազմական establishment-ը ըստ էության ունակել չեն ներկայումս որևէ երկար պատերազմ վարելու եւ իրենց ունեցած ռազմամթերքներով կարող են ամենաշատը 2 շաբաթ ձգել, նույնիսկ ավելի քիչ, ասաց նա։ Եվ նշում է, մենք չենք կարող մեզ թույլ տալ 24 ժամ անդադար աշխատող ռազմական արդյունաբերություն ունենալ եւ համեմատվել Ռուսաստանի հետ, իսկ Չինաստանն էլ այժմ այնպիսի կարողություններ ունի, ինչպես ԱՄՆ երկրորդ համաշխարհային ժամանակ, այսինքն համաշխարհային գիգանտ է, եւ այդ պատճառով նա վստահ է, որ իրենք չեն կարող թույլ տալ իրենց պատերազմել այս երկրների հետ։ Եվ նրանք, ովքեր մտածում են ատոմային զենքի կիրառման մասին, փոխանակման մասին, նշում է նա, պետք է մոտակա հոգեբուժարան ուղարկվեն։ Եվ իհարկե նշում է, որ Թրամփը հասկանում է այս ամենը, ոչ մի խելամիտ մարդ այս իրավիճակում չպիտի խոսի պատերազմից, այլ հակառակը պիտի հասկանա, որ այդ ամենից դուրս գալը պետք հնարավորինս շուտ։ Նա նաև կարճ ակնարկ արեց Զելենսկուն վերաբերվելու մասին Սպիտակ տանը, այս աղմկահարույց հանդիպումից հետո, հանդիպման ժամանակ, եւ նա նշում է, որ կարծում եմ Թրամփը շատ մեամ վարվեց նրա հետ, Զելենսկու հետ նկատի ունի, սարմանալի է, որ գաղտնի ծառայության 2 հսկա գործակալներ չեկան, նրան բարձրացրին աթոռից եւ հեռացրին Սպիտակ տնից, շատ զվարճալի կլիներ նման սցենարը։ Բայց այն կերպ, ինչպես նա վարվեց Զելենսկու հետ, շարունակում է նա, պետք է վարվի նաև Նետանյահուի հետ, որովհետև եթե դա նա չանի, Նետանյահուն նրան անդունդը կնետի, Թրամփին նկատի ունի, որովհետև Նետանյահուն շարունակ նոր պատերազմներ է ուզում Մերձավոր Արևելքում, որոնք մեր շահերից չեն բխում։ Այս ասելիս, այս խոսքի վրա ես հիշեցի վերջերս տեղի ունեցած կրկին աղմկահարույց ելույթը, Ջեֆրի Սաքսի աղմկահարույց ելույթը Եվրախորհրդարանում, ով խոսում էր Նետանյահուի պատերազմների մասին, գրեթե նույն բանն է ասում։ Ես կփորձեմ առաջիկայում անդրադառնալ նաև այդ ելույթին, գուցե թարգմանել կրկին կարևոր կետերը, որովհետև շատ կարևոր փաստեր էր ներկայացնում Ջեֆրի Սաքսը։ Շարունակելով Մերձավոր Արևելքի թեման, նա նշեց, որ եթե նայենք քարտեզին, ապա կտեսնենք, որ Իսրայելը փորձում է զավթել Սիրիայի հարավը եւ շարժվել մինչև Դամասկոս, եւ քանի որ Դամասկոսը այդ տարածաշրջանում կարևոր իսլամական կենտրոններից մեկն է, Էրդողանը դժվար թե դա թույլ տա, եւ Էրդողանի մասին ասում է, նա շատ խելացի է, սակայն սայթաքուն, այսինքն ոչ վստահելի կերպար է, եւ որ նա արդեն իսկ Նետանյահուին հասկացնել է տվել, որ մոռանա այդքան առաջ շարժվելու մասին, եւ կարծում է ինչ էլ որ կատարվի, թուրքերը չեն հանդուրժի, որ Իսրայելը հասնի մինչև Դամասկոս։ Այս ամենը նշելուց հետո Թաքրը հարցնում էր, դա կնշանակի սակայն ՆԱՏՕ-ի ներգրավվածություն, որովհետև Թուրքիան
ՆԱՏՕ-ի անդամը, սակայն գնդապետը այսպես հեգնելով նշում է, որ ՆԱՏՕ-ն այլևս էական նշանակություն չունի եւ իրենց գլոբալ հեգեմոնիան էլ էական նշանակություն չունի, եւ որ BRICS-ը ստեղծվել էր որպես այլընտրանք ամերիկյան ֆինանսական համակարգին, որով նախկինում մենք ահաբեկում էինք բոլորին, նշում է նա, սակայն հիմա այն ռազմականացվում է եւ մենք ենք դրդում դա, նշում է նա, որովհետև նրանք տեսնում են, որ ԱՄՆ-ը դարձել է այս անկայուն երկիր եւ ամեն ինչ ռիսկի է ենթարկում, այս փոխարենը կարող է իր գերիշխանության դիրքը պահպանել։ Դա կատաստրոֆիկ է մեզ համար, նշում է դա, մենք դա չենք ուզում, դրա համար մեզնից շատերը ընտրեցին Թրամփին որպես առաջնորդ, ով ոչ է ասում այդ ամենին, բայց մենք հիմա չգիտենք ինչ է կատարվում, որովհետև Թրամփը հստակորեն չի բացատրում ինչ է ուզում նա։ Նա ասում է, որ ուզում է հարաբերությունները նորմալացնել Ռուսաստանի հետ, եթե դու դա իսկապես ուզում ես, ուրեմն դադարեցնել է պետք անմիջապես բոլոր աջակցությունները Ուկրաինային, ֆինանսական առաջին հերթին եւ ռազմական, երկրորդ հերթին դուրս բերել բոլոր ամերիկացիներին Ուկրաինայից, բոլորին անմիջապես գաղտնի ծառայությանը, քաղաքացիներին, պայմանագրային զինծառայողներին դուրս բերել Ուկրաինայից, նշում է գնդապետը։ Այստեղ դրանից հետո թագրահարցնում է պատասխանատվության մասին, որովհետև մեծ քանակությամբ զենքեր են ուղարկվում Ուկրաինա, ասում է դուք նկատի ունի ռազմական էլիտան, կառավարությունը ռազմական էլիտան, դուք զենքեր եք ուղարկում, բիոլաբորատորիաներ եք բացում, սակայն ոչ մի պատասխանատվություն չունի այդ ամենի համար, հայտնի է, որ Ուկրաինան վաճառում է զենքերի մի մասը, որոնք մենք ուղարկում ենք նրանց, հարցնում է նա, եւ ոչ ոք չի ցանկանում ստուգել, ուր են դրանք գնում եւ որտեղ են օգտագործվում, իսկ ԿՀՎ-ն, CIA-ը նույնիսկ ստում է այդ թեմայով, ստում է, որ զենքերը չեն վաճառվում, բայց դա արդեն վաղուց հայտնի փաստ է, դեռ 2022-ին արդեն խոսվում էր այդ մասին։ Իդեպ բիոլաբորատորիաների մասին կրկնակի նշվում է այս հարցազրույցի մեջ, սա ևս մի թեմա էր, որը կրկին պատերազմի ամենասկզբից դեռևս 2022-ին նշվում էր այդ մասին, սակայն դա ևս հերկվում էր մեյնսթրիմ լրատվամիջոցների կողմից, որ նման բան չկա եւ այլն, բայց կրկին ամենասկզբից էլ պարզ էր, որ կա։ Ինչևէ, գնդապետ Մակգրեգորը նշում է, որ CIA-ը եւ սև անցք է, սև հոր է եւ մենք չգիտենք կոնկրետ թե նրանք ինչ են անում բացի ավերածություններից։ Որտեղ էլ որ CIA-ը ոտք է դնում, արդյունքում մենք ունենում ենք դիվերսիաներ, հեղափոխություն, կործանում, այն ամենն ինչին մենք դիպչում ենք։ Դրա համար էլ հանճարեղ միտք էր USAID-ից ազատվելը, որովհետև USAID-ին օգնում էր ֆինանսավորել այդ ամենը, նշում է գնդապետ Մակգրեգորը։ Սակայն անկախ այդ ամենից մարդկանց հետաքրքիր չէ գնալ կռվել Ուկրաինայի համար կամ Իրանի դեմ, նշում է նա, որ մարդկանց ավելի հետաքրքիր է ինչ է կատարվում իրենց երկրի ներսում եւ ամենակարևորը հարավային սահմանում, Մեքսիկայի հետ սահմանին, բոլոր հանցագործությունները եւ անօրինական միգրանտների հոսքը։ Նա նշում է, որ դա է հենց իրենց համար գոյատևման սպառնալիք հանդիսանում, այլ ոչ թե Ռուսաստանը կամ Չինաստանը։ Ինչ վերաբերվում է Ուկրաինայի ԱՄՆ-ից ուղարկած զենքերը վաճառելուն, նա նշում է, որ Մեքսիկոյում հենց կարելի է տեսնել Ջավելին հրթիռային համակարգերը, այլ զինամթերքներ, որոնք հասել են Մեքսիկա Ուկրաինայից։ Եվ նա նշում է, որ ԱՄՆ մոտ 1000, նա կոնկրետ թիվը կարծես թե չնշեց, թե ասես մոտավոր 1000 հատ դրանցից ուղարկել է Ուկրաինա, մի քանի 100-ը ոչնչացրել են ռուսները եւ մի քանիսն էլ բնականաբար վաճառվել են սև շուկայում եւ ընդհանրապես իրենց ուղարկածների 50%-ը արդյունքում հայտնվում է ինչ որ միտեղ, որտեղ նրանք չպետք է հայտնվեն, զինամթերքները նկատի ունի։ Դա պարզապես մի մեծ կոռուպցիոն ինդուստրիա է Ուկրաինայում եւ մենք ինչքան երկար ֆինանսավորենք այս ամենը, այնքան ավելի է մեծանալու այդ կոռուպցիոն ցանցը։ Այնպես որ մենք պիտի սկսենք կանխիկ գումարներից եւ հետո անցնենք զինամթերքներին, կանխիկ գումարների հոսքը դադարեցնելուց նկատի ունի։ Ուկրաինացի ժողովուրդը շնորհակալություն է հայտնելու դրա համար, նշում է նա։ Այս
Խոսքերը հաստատեց նաև մի ուկրաինացի երգչուհի, կարծեմ թե դերասանուհի, պատահական մի տեսանյութ տեսա վերջերս համացանցում, ով հենց խոսում էր այդ մասին, որ ինչքան շատ գումարներ կան Ուկրաինա, այնքան ավելի է մեծանալու այդ կոռուպցիոն ցանցը եւ բնականաբար դա ժողովրդի դեմ է, ոչ ոք հասարակ ժողովրդից չի ցանկանում այդ կոռուպցիայի ծավալմանը, հակառակը նրանք տարիներ շարունակ փորձում են ամեն կերպ փոքրացնել այդ կոռուպցիոն ցանցը։ Ամենացավոտ թեմաներից մեկը զոհերի քանակն է ցանկացած պատերազմում, հավանաբար ամենացավոտ պահը, եւ թագրահարցնումը ինչ է կարծում, մոտավոր թվեր գիտեք զոհերի մասին երկու կողմից, որովհետև թե գնդապետ Մակրեգորը, թե մյուս ռազմական գործիչները կապ չունի Թոշակի անցած, թե դերևս աշխատում են, բնականաբար նրանք մի շարք աղբյուրներ ունեն։ Նա նշում է, որ ռուսները մոտավորապես 90-ից 100,000 զինվոր են կորցրել եւ մոտ 10-ից 20,000 էլ ոչ ազգությամբ ոչ ռուս, եւ նա նշում է, որ դա Պուտինի գրանցած ամենամեծ հաջողությունն է երևի թե հնարավորինս ցածր պահել զոհերի թիվը, եւ նաեւ կարծում է, որ շատ խելացի քայլեր մահմեդական թուրքերին որպես մարտիկներ ներգրավելը, որովհետեւ նրանք բավականին պինդ կռվողներ են, ինձ համար սա նորություն էր, ես չգիտեի, որ թուրքեր են կռվում, եւ նշում է նաեւ չեչեն մարտիկների մասին, որոնք ներկայումս ազատագրում են Կուրսկի մարզը, եւ նշում է, որ ուկրաինացիները մեծ սխալ իրագործեցին Չեչնիայի վրա դրոններ արձակելով եւ բազմաթիվ մարդկանց սպանելով, ինչը չեչեններին բնականաբար ավելի կատաղի մարտերի մղեց, մինչ այդ էլ չեչեն բատալյոններ, խմբեր կային չեչեններից կազմված մի շարք, դա հայտնի է, սակայն այդ դրոնների արձակելուց հետո, որը լրատվամիջոցներում գրեթե չներկայացվեց ոչ միջոց, չլուսաբանվեց, դրանից հետո չեչեններն ավելի ակտիվորեն են մասնակցում ռազմական գործողություններին։ Նա նաև նշեց, որ ռազմաճակատում բավականին լավ հարաբերություններ են հաստատվել ուղղափառ քրիստոնյաների եւ մահմեդականների միջև, ինչը շատ գովելի է։ Դրանից հետո նա նշեց, որ ուկրաինական կողմի զոհերը 1.2 միլիոն են մոտավորապես, նշեց, որ Սկոտ Ռիդերը եւ այլ ռազմական գործիչներ, որոնք տարբեր աղբյուրներից են օգտվում, բոլորը տարբեր թվեր են ասում, բայց բոլորի մոտավոր 1.2 միլիոնից ավել է նույնիսկ, որոշ աղբյուրներ նշում են նույնիսկ 1.5 միլիոն, ինչից նույնիսկ թագերոշոկի ենթարկվեց, սակայն սա կարելի էր սպասել, ես օրինակ շոկի չենթարկվեցի, որովհետև ես հիշում եմ, որ կարծեմ նախորդ տարի էր, կարծեմ անցյալ տարի էր, որ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը խոսում էր կրկին Ուկրաինայում ռազմաճակատի ինչ-որ դեպքերի մասին, արդեն կոնկրետ չեմ հիշում, եւ նա այսպես լեզվի սայթակում արեց եւ նշեց 700,000 թե 600,000 զոհեր եւ հետո փոխվեց այդ տեսանյութը, կրճատեցին տեսանյութը կարելի ասել, եւ ես հիմա փորձեցի ինչ-որ գտնել այդ տեսանյութը, այլևս չգտա, ավելի ճիշտ երկար տարբերակ այդ տեսանյութի, այնպես որ արդեն այն ժամանակ կարելի էր ակնկալել, որ զոհերի թիվը շատ մեծ է։ Այնուհետև գնդապետ Մակրեգորը պատմում է Ուկրաինայի վիճակի մասին, որ բնականաբար դա արդեն մենք գիտենք 15-ից 20 միլիոն մոտավորապես մարդ լքել է երկիրը, 2 միլիոնից ավելի ուկրաինացիներ Ռուսաստանում են բնակվում, ինչը եւս շատ յուրահատուկ դեպք է, երբ պատերազմի ընթացքում ժողովուրդը փախչում է որպես փախստական, սովորաբար փախչում են հարևան երկրներ, այս դեպքում հարևան երկիրը հակառակորդն է, բայց որքան էլ որ տարօրինակ է, փախչում են հակառակորդի մոտ, 15 միլիոնից ավել ուկրաինացի արևմուտքում են, որոնց մեծ մասը նշում է, որ մտադրություն չունեն հետ գնալու։ Գնդապետ Մակրեգորը նշում էր, որ զոհերի մեծ մասը հենց վերջին ընթացքում է տեղի ունեցել, որովհետև սովորաբար այդպես է, պատերազմում զոհերի մեծ մասը պատերազմի վերջին ընթացքում է լինում եւ որպես համեմատություն պատմում էր Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գերմանացիների զոհերի
մեծ թվից, որ գերմանացիների զոհերի ամենամեծ թիվը գրանցվել է պատերազմի վերջին 9 ամսվա ընթացքում, որովհետև այդ ժամանակ արդեն զինված ուժերը շատ հոգնած ուժասպառ են լինում եւ շատերը փորձում են դասալքությունը փախչել Այնուհետև Թակերը կարդում էր Սաուդյան Արաբիայում տեղի ունեցած հանդիպման արդյունքները, ինչ պայմանավորվածություններ են անք ձեռք բերել, այդ ամենը դուք կարող եք mainstream մեդիայում տեսնել, սակայն գնդապետ Մակգրեգորը նշում է, որ այդ պայմանավորվածությունները կրկին որևէ արդյունքի չեն բերի, ըստ իր կարծիքով Եվ նշում է, որ կրկին նույն բանը, ինչը ամենասկզբում էր նշում, եթե ցանկանում եք Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորել, ուրեմն ելքը միակն է, ինչը որ արդեն ամենասկզբում նշել էր, դադարեցնել, զինել այս վտանգավոր ռեժիմի եւ ամեն տեսակի պատերազմական գործողություններ է անում եւ նա ասում է, մեջբերում եմ ըստ էության այն ամենն, ինչու մեղադրում է Ռուսաստանին, դա այն բաներն են, որ Ուկրաինան է արել։ Եվ հորդորում է կրկին վերջ տալ այս ամենին։ Այնուհետև նա կրկին անդրադառնում է եվրոպացիներին եւ նշում, որ բրիտանացիները եւ ֆրանսիացիները չեն կարող միայնակ անել այդ ամենը, այսինքն միայնակ պայքարի դուրս գալ ռուսների դեմ, ոչ էլ գերմանացիները եւ նշում է, որ դիտել է նաեւ Եվրամիության վերջին գագաթնաշողովը, որտեղ նա կրկին որոշեցին տրիլիոն դոլար հավաքել, պարզապես ասում է հաջողություն իրենց, որովհետև որևէ առաջընթաց չի տեսնում Եվրոպայում այդ առումով, ինչի համար, որովհետև եվրոպացիները այլևս չեն հավատում այդ հեքիաթներին, որ ռուսները գալիս են եւ կրկին համատությունները բերում, ինչպես ցանկացած պատերազմի ժամանակ նման իրավիճակ է ստեղծում երևակայական վախի երևակայական վախի պատկեր պետք է ստեղծել, որպեսզի ժողովուրդը խոճապի մատնված ոչ ռացիոնալ գործի, ինչպես օրինակ ամերիկացիներն են անդադասում, որ իսլամիստներին պետք է Իրաքում սպանել, որպեսզի նրանք չհասնեն Ամերիկա կամ վիետնամցիների հետ պետք է Վիետնամում հաշվի արտարտեսնել, որպեսզի նրանք չհասնեն Ամերիկա եւ այլն, սակայն նրանցից ոչ ոք միտք չուներ Ամերիկա հասնելու։ Եվ Թակերը նշում է, որ չի էլ տեսնում որևէ եվրոպական ուժ, որևէ կուսակցություն, որը ընդդիմանա պատերազմին, փորձի վերջ տալ պատերազմին, ինչ այնքան էլ ճիշտ չէ, որովհետեւ կան ուժեր, նույն Հունգարիայի իշխող կառավարությունը Օրբանի գլխավորությամբ ամենասկզբից փորձում է դաշնակիցներ գտնել պատերազմը դադարեցնելու Ինչի վերաբերյալ գնդապետ Մակգրեգորը նշում է Գերմանիայի ընդդիմադիր այլընտրանք Գերմանիայի համար կուսակցության մասին եւ նշում որ այո նրանք են ցանկանում նրանք օրինակ են մի կուսակցության, որը ցանկանում է դադարեցնել պատերազմը եւ ասում է որ նրանք աճ ծայրահեղականներ չեն, դա ծիծաղելի է ցանկացած ուժով փորձում է վերջ տալ այս ամենին պիտակվում է որպես աճ ծայրահեղական, մենք գիտենք արդեն այդ հեքիաթները Եվ որ այս ամենը այս պատերազմը երբեք չի փոխել Գերմանիայի շահերից, գերմանացիներն իրենք ավերեցին Գերմանիան եւ ոչ թե այսինքն այս պատերազմի օգնությամբ կարելի ասել, նաեւ այս պատերազմի օգնությամբ գերմանացիներն իրենք ավերեցին Գերմանիան եւ ոչ թե ռուսները, եւ որ ռուսները որևէ շահ չունեն Գերմանիան ավերելուց մի բան էլ հակառակը, դրանք այս երկրները Թուլացնողը նշում է հենց այդ երկրների ղեկավարներն են, որոնք գլոբալիստներ են եւ որոնց պետք է հեռացնել եւ նա վստահություն է հայտնում, որ կհեռացվեն այս լիդերները։ Ես հուսամ, որ այդպես էլ կլինի։ ԱՄՆ-ում տիրող ներկա իրավիճակի մասին նա խոսեց բավականին շատ ինչ է կատարում մեքսիկական սահմանին, այս մեքսիկական կարտելների հետ թմրանյութերի ներմուծումը ԱՄՆ, չինական թմրանյութերի ներմուծումը ԱՄՆ, կարտելների կողմից կազմակերպված մարդկանց տրաֆիկինգը եւ այլն շատ բավականին լուրջ իրավիճակ է սահմանում։ Ճիշտ է Թրամփի իշխանության գալուց հետո անօրինական միգրանտների հոսքը բավականին կրճատվել է, սակայն այդ ամենը թե տրաֆիկինգը մարդկանց տրաֆիկինգը թե թմրանյութերի տրաֆիկինգը չի կատարվում է ոչ միայն անօրինական ճանապարհով, այլ նաև օրինական սահմանային ելքերով
դա եւս կոռուպցիայի մեծ դեպքերի հետ է կապված, ինչպես, ասենք, ինչպես գնդապետն է օրինակ բերում, երբ սահմանապահները վաստակում են, ասենք, 3-ից 4,000 $, եւ ինչ որ մեկը իրենց $20,000 է առաջարկում, բնականաբար թույլ են տալիս անցկացնել այդ ապրանքները կամ նաև մարդկանց եւ մարդիկ այդ մարդկանցից շատերը նաև մեծ իսլամիստական ծայրահեղական խմբերի ահաբեկչական խմբերի հետ կապեր ունեն, ինչը բնականաբար շատ վտանգավոր է ԱՄՆ-ի համար, ավելի վտանգավոր է այն, որ նրանք որևէտեղ գրանցված չեն եւ այսպես տասնյակ միլիոնավոր մարդիկ կան երկրում, ինչ-որ տարբեր տեղեր, ինչ-որ տարբեր բաներով են զբաղվում եւ նրանց հետեւելը շատ դժվար է, որովհետեւ ոչ մի կերպ գրանցված չեն։ Գնդապետը նշում է, որ նաև ծովային ափամերձ սահմանապահներ պիտի հետ բերվեն աշխարհի տարբեր կետերից, ԱՄՆ չինական, հարավային չինական ծովում կան նրանց սահմանապահները, պարսկական ծոցում, ինչի վրա նույնիսկ թագերն է զարմանում նշելով, իսկ ում ափն ենք մենք հսկում։ Գնդապետը ասում է, ոչ մերը, կարևորը դա է եւ նշում է, որ թե ամերիկյան զինված ուժերին, թե այս սահմանապահներին պետք է բերել հարավային սահմանի մոտ եւ փորձել կարգավորել այն ամեն ինչ, որպեսզի այս կարտելները այլևս գումար չվաստակեն եւ անօրենությունները չանեն կամ հնարավորինս քիչ անեն, սակայն դա եւս մեծ ռիսկի հետ է կապված, որովհետեւ եթե այդ գումարների վաստակման ճանապարհները դադարեցվեն, այդ մեքսիկական կարտելները նրանք հենց այնպես չեն հանձնվի եւ շատ հնարավոր է, որ ԱՄՆ-ի հետ պատերազմի մեջ մտնեն։ Նաև առավելությունը նա է նրանց, որ հիմա, ինչպես նշեց գնդապետը ամենասկզբում, մի շարք զինամթերքներ են հայտնվել Մեքսիկայում, որոնք ԱՄՆ-ի կողմից ուղարկվել են Ուկրաինան եւ հայտնվել են Մեքսիկայում եւ ըստ էության կարտելները ավելի լավ են, մեքսիկական կարտելները ավելի լավ են զինված, քան ամերիկյան սահմանապահները։ Դա շատ վտանգավոր է, ճիշտ է։ Ինչ վերաբերում է մերձավոր արևելքում տիրող իրավիճակին, նշում է, որ այո, մենք պետք է դադարեցնենք այդ սպանությունները Գազայում, Սիրիայում, եւ ասում է ամերիկացիները չեն տեսնում այդ ամենը եւ չեն լսում այդ ամենի մասին, սակայն պետք է հայտնի դառնա, որ քրիստոնյաներն են սպանվում եւ նա նշում է, որ իրենք են օգնել ստեղծել այդ քաոսը Սիրիայում Նետանյահուի համար, Իսրայելի համար եւ այս ամենը շատ կարեւոր է եւ իրենք էլ պիտի օգնեն լուծել այդ խնդիրները տեղում, սակայն ինչպես Մեքսիկայի մասին խոսելիս էր նշում ամենակարևոր խնդիրներն իրենց համար երկրի ներսում են, իրենց երկրի սահմաններին եւ ոչ թե աշխարհի տարբեր կետերում։ Կրկին անդրադառնալով ամենակարևոր թեմային, Թագերը կրկին անգամ հարցնում է, լավ ինչ է կարծում, ինչ կարելի է անել, որպեսզի կամ բանակցությունները օգուտ տան կամ որևէ հստակ ձևաչափ սահմանվի, ինչ կարելի է անել, եւ գնդապետ Մակգրեգորը նշում է մեջբերում եմ, մենք չենք կարող ուղղակի ուղղել այն փաստը, որ մեր կառավարությունը եւ իր բոլոր գործակալությունները վերջին 3.5 տարվա ընթացքում անդադար փորձել են սպանել, վնասել, լրացնել այնքան ռուսների, որքան հնարավոր է, ներառյալ նախագահ Պուտինին։ Դու պետք է հասկանաս դա, դու չես կարող ասել կներեք, մենք հիմա ուզում ենք ձեզ հետ ընկերներ լինել։ Պետք է ընդունել, որ սա ողբերգություն է եւ մենք պատասխանատու ենք դրա համար։ Այնուհետև շարունակում է, ասում է խորհուրդ կտայի նախագահ Թրամփին անել այն, ինչ արդեն սկզբում է նշել, դադարեցնել բոլոր տեսակի օգնությունները, ֆինանսական, ռազմական, հետ բերել բոլոր ամերիկացիներին եւ այդ ամենից հետո կոնֆերանս կազմակերպել բոլոր կողմերի հետ, ոչ բոլոր եվրոպական երկրների հետ, այլ նրանց, ովքեր Ռուսաստանի հետ սահմանակից են, այդ պետությունների հետ եւ նաեւ Գերմանիայի, ճիշտ է Գերմանիան ուղղակիորեն սահմանակից չէ Ռուսաստանի հետ, սակայն ստրատեգիական շահեր ունի Ռուսաստանում, Ռուսաստանն էլ Գերմանիայում։ Եվ նշում է, որ նրանք պետք է հավաքվեն այդ բոլորը մի սենյակում եւ համաձայնվեն մի նոր քարտեզի շուրջ նոր սահմաններով
Եվ ասում եմ մենք չպետք է գծենք այդ քարտեզը, այսինքն ամերիկացիները, նրանք պիտի անեն դա եվրոպացիները, նրանք վերջին 100-ամյակում, ոչ միայն վերջին 100-ամյակում արդեն հաճախակի են, շատ հաճախակի են քարտեզներ փոխել, որովհետև Եվրոպայի քարտեզը շարունակ փոփոխվում է եւ ավելի լավ գիտեն ինչպես այդ ամենը անել։ Պետք է դադարեցնել այս հիմարությունը, այն հիմարությունը, որ իբր թե չի կարելի վստահել ռուսներին, եւ նշում է, որ Պուտինը հենց դրանով էլ տարբերվում է մյուս ռուսական առաջնորդներից, որ նրա համար ռուսի կյանքը կարևոր է, իսկ իրենք արդեն իսկ կորցրել են 100,000-ավոր կյանքեր եւ բնականաբար իրենք էլ են ուզում դադարեցնել այս ամենը եւ եւ հստակ երաշխիքներ ունենալ։ Ինչ վերաբերում է այն թեմային, որ Թրամփը ցանկանում էր Զելենսկու հետ պայմանագիր կնքել օգտակար ռեսուրսների եւ սևահողերի եւ այլ այս ամենի վերաբերյալ, գնդապետ Մակգրեգորը նշում է, որ ինքը ընդհանրապես չի հասկանում ինչու՞մն է բանը, ինչու է Թրամփը դա ցանկանում, որովհետև նախ սկսենք նրանից, որ այդ ամենը գտնվում է այն տարածքներում, որոնք արդեն իսկ Ռուսաստանի տիրապետության տակ են, եւ բացի այդ աշխարհի շատ տեղերում կան նման տարածքներ, միգուցե ոչ այդպես կենտրոնացված, բայց կան, նույնը կա նաև Կանադայում, կարելի է կանադացիների հետ բիզնես անել, կարելի է նաև նույն ռուսների հետ բիզնես անել եւ այլն եւ այլն։ Եվ վերջում Տակերը հարցնում է Գերմանիայի մասին, ինչու Գերմանիայի, որովհետև Գերմանիան եւս շատ կարևոր խաղացող է ամբողջ աշխարհում, բացի այդ գնդապետ Մակգրեգորը գերմանական կրթություն է ստացել նաև, ապրել է Գերմանիայում եւ երկիրը գիտի ոչ թե լսելով հեռուստացույցից, այլ սեփական փորձով։ Նա նշում է գրեթե այն նույն բաները, ինչ որ ես իմ տեսանյութում էի նշում, կարծեմ Գերմանիայի ընտրությունների վերաբերյալ տեսանյութում էր, այն որ գերմանացիները պիտի վերադառնան գերմանացի լինել եւ պիտի դադարեն ներողություն խնդրել գերմանացի լինելու համար եւ դադարել անդադար ներողություն խնդրել այն իրադարձությունների համար, որոնց ժամանակ ներկա ժողովուրդը ծնված էլ չի եղել։ Բնականաբար սա չի նշանակում հերքել այն ամենը, ինչ տեղի է ունեցել, գնդապետը եւս նշում է հենց այդպես, բոլորովին ոչ, սակայն շարունակ ապրել այդ ներողությունների մեջ դա եւս որևէ բանի չի հանգեցնում, որևէ լավ բանի չի հանգեցնում։ Նա նշում է, որ գերմանացիները եւս կատարյալ չեն, սակայն ցանկացած ամեն ազգ Եվրոպայում ինչ որ յուրօրինակ հատկություններ ունի, ինչ որ մի բան շատ լավ է անում եւ նրանք պետք է վերադառնան ուղղակի այդ ամենին, օրինակ իրենց գիտական հիմքերին եւ նշում է ինչպես են սկզբում շատ գերմանացիներ սարսափել տեսնելով նացիստական խորհրդանիշները Ուկրաինայում եւ ասում է մենք էլ պիտի որպես ամերիկացիներ մենք էլ պիտի սարսափեինք, սակայն մենք չսարսափեցինք, դրա փոխարեն հովանավորեցինք այդ ամենը։ Դե ինչ հարգելի հանդիսատես, ես փորձել եմ հնարավորինս հակիրճ ներկայացնել գնդապետ Դուգլաս Մակգրեգորի նշած բոլոր կարևոր կետերը, եւս մեկ անգամ խորհուրդ եմ տալիս բոլորի դիտել այս հարցազրույցը, եթե անգլերեն գիտեք, եւ նրա մյուս հարցազրույցները, եւ նրա տեսակետները իդեպ մեծապես համընկնում են մի շարք այլ թոշակի անցած ամերիկյան եւ նաեւ եվրոպական ռազմական գործիչների տեսակետների հետ։ Եվ տեսանյութս կցանկանայի ավարտել գնդապետի նշած խոսքով, մենք պետք է վերադառնանք այն ամենին, ինչը խելամիտ է եւ ոչ թե էմոցիոնալ։ Այսքանն էի պատրաստել այսօրվա համար, խնդրում եմ սեղմել լայքի կոճակին եւ բաժանորդագրվել իմ ալիքին, ինչպես նաև կիսվել ձեր կարծիքներով մեկնաբանություններում եւ կիսվել տեսանյութով ձեր ընկերների եւ ծանոթների հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։